Հայրապետիս հորդորն է. ամուր եւ աներեր պահենք մեր հաւատը։ Դժուարութիւններին արիաբար դիմակայելու կամքն ու վճռականութիւնը։ Թույլ չտանք, որ անցնող տարուայ փորձութիւնները կարծրացնեն մեր սրտերը, հարմարվողականութիւնն ու անտարբերութիւնը լինեն մեր ուղեկիցը, տկարացնելով մեր յոյսը եւ թուլացնելով մեր ազգային ոգին։ Աննվազ նախանձախնդրութեամբ գործենք հանուն արցախահայութեան իրաւունքների պաշտպանութեան եւ Բաքվում անմարդկային նվաստացումների ենթարկվող մեր հայրենակիցների ազատ արձակման։ Սերն առ հայրենին, առ մեր ժողովուրդը եւ Մայր Եկեղեցին դարձնենք առանցքը մեր կեանքի։ Ներշնչող ուժը խիզախումների ու յանձնառութիւնների, իմաստաւորումը ամէն զոհողութեան։ Բարի եւ արժանապատիւ ընթացքով վերահաստատենք եղբայրսիրութեան, փոխադարձ յարգանքի, զօրակցութեան մթնոլորտը մեր հայրենիքում, ազգային կեանքում եւ միջանձնային յարաբերութիւններում։